Ես երկար տարիների երաճապ մոդելավորող եմ, երկար տարիներ զբաղվել եմ, սիրել եմ միշտ երաճապ մոդելավորում, իմ մտքի պատկերացումները միշտ ստանալ ինչ-որ կերպ նկարի։ Հետո ավելին ցանկացա, որ կարողանամ նույն երաճապ սարքած մոդելը սարքեմ իրական կյանքում, այս գործիքները, այն գործիքներն են, որոնք որ թույլ կտան այդ ցանկացած պատկերացրած երաճապ մոդել ստանամ, հետո էլ իրական կյանք վերեմ, էլի ստանամ իրական նյութից մատերիալից կարողանամ շոշափել։ Քանի որ ես մասնագիտությամբ ինժեներ եմ, շինարար եմ, ինձ համար դժվար չէ, ասենք, ես նախքան մոդելավորում եմ ամեն ինչ, ինչ պիտի արվի, մնում եմ միայն, ասենք, կտրել, կպցնել, էլի, ասենք, սաղ մոդելավորած կա, ասենք, կարող եմ նախքան ստանալը, ամեն ինչ ստանում եմ կոմպյուտերով, ամեն բոլտի, ինչքան բոլտ է պետք, ամեն ինչ նախորդ գծագրում եմ, հետո ստանում եմ։ Ես հնարավորինս նենց եմ անում, որ ես ստեղծեմ ամեն դետալ, հնարավորինս քչացնում եմ գնվող դետալները։ Դրա համար ես սրա միջոցով ուզում եմ ուրիշ հաստոցներ ստեղծեմ, որտեղ որ արդեն ավելի քիչ կլինի կնված դետալ, քանց այս հաստոցի վրա, էլի։ Հիմա գնալով Հայաստանում վերանում է մետաղ մշակելու արվեստը, ինչ որ ասենք հաստոցների հետ ծանր աշխատանք է, բոլորը գնում են IT։ IT բնագավառն է զարգանում, չեն ուզում ձեր կերտոտել, ես ցանկանում եմ նենց անել, որ այդ բնագավառը զարգանա, հնարավորինս քիչ ձեր կերտոտելով, այսինքն ավտոմատիզացնի, մարդ չպետք է, որ առաջվա տկայնի ժամերով տաշի ինչ-որ դետալ վնանքի ընտրելու կյանքը, ցանկանում եմ արդադրության մեջ ներառել ավտոմատիզացված տեխնոլոգիաները, որ ասենք արդադրանքը ավելի արագ, ավելի որակով Հայաստանը ստարկին, ոնց որ մեր կողքի պետությունները շատ արդադրողական են, էլի, շատ ունեն, մենք չունենք, ուզում եմ ինչ-որ չափ իմ ներդրում անել, որպեսզի զարգանա Հայաստանում այդ գործընթացը։